Պարոն Հակոբյան, դուք 3 վիդեո տարբերակով դիմեցիք քաղաքացիներին եւ հայտնեցիք, որ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակահատվածում 15 միլիարդ է բանակին տրամադրվել, այդքան գումար, որպեսզի ձենք ձեռք բերվի։ Նախ կխնդրեի ներկայացնենք այս տեղեկությունները, որտեղից են ձեզ հասել։ Տարբեր տեղերից, բայց չեմ ուզում ավելի մանրամասնել, որովհետեւ ասել եմ այն, ինչ ասել եմ, դրանք փաստեր են։ Եվ ինչպես արդեն տեսավորություն երեք ասել եմ, այդ երկար ժամանակ պտտվող գումարի զենքը վերջապես իշխանությունից հետո իշխանության օրոք հասավ Հայաստանի Հանրապետությունը։ Այդ ժամանակ պաշտպանության նախարարն ով է եղել։ Երբ որ երկար ժամանակ այդ չեմ կարող ասել։ Ով է եղել 2016-17 թվականներին։ Իսկ այդ գումարը միանվագ է տրամադրվել, թե քիչ-քիչ։ Միանվագ, կարծեմ, որքանով հիշում եմ, միանվագ 15 միլիոն դրամ տրամադրվել է, որպեսզի Հայաստանի Հանրապետություն զենք մատակարարի, բայց մի քանի տարի, մոտ 1-1-ից ավել տարի, այդպես էլ այդ գումարի զենքը Հայաստանի Հանրապետություն չի եկել, այլ ենթադրել, որ այդ գումարով, ուղղակի այդ գումարը դրել են շրջանառության մեջ, կոպիտ ասած ստացվել է 100% վարկ պետությունից վերցնել, ընդհանրապես այսպես ասեմ։ Այս հարցով գործ կահարուցված դուք որքանով եք տեղյակ դրանից։ Չեմ կարող ասել գործ կահարուցված թե ոչ, քանի որ արդեն իսկ գումարի համապատասխան զենք և զինամթերքը եկել է Հայաստանի Հանրապետություն։ Միջշտում վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ասում էր, որ անպիտան զենքի համար գումար է տրամադրվել, 42 միլիոն դոլարի մասին էր խոսում, կապ ունի ձեր ասած այդ հայտարարության հետ։ Այո, խոսքը վերաբերվում է հենց այն քրեական գործին, որը հարուցված է ազգային անվտանգության ծառայությունում և կա կանոնավորված անձ այս գործի շրջանակներում։ Պարոն Հակոբյան, եւ նաեւ երեք ասացիք, որ անպետ զենքի գործով, այո, նշեցիք, որ կալանավորված անձ կա, դուք տեղեկություն ունեք, ով է նա, պաշտոնյա է, թե ոչ, երբ է կալանավորվել։ Ավելի մանրամասն չեմ ուզում հակագծերը բացել։ Հանրության մոտ կարող է առաջանալ հարց, թե ինչու այդ մասին հայտնում ազգային ժողովի պատգամավորը եւ ոչ թե ազգային անվտանգության ծառայությունը նման հայտարարություն անում։ Հարկ եղած դեպքում ազգային անվտանգության ծառայությունն էլ կա հայտնի այդ ամենի մասին։ Եվ հետաքրքիր է, ինչու եք դուք այս մասին հայտնում, մի կողմից էլ կարող է նաև առաջանալ որոշակի այսպես հարցեր, որ դա արվում է հենց այն շրջանում, երբ Սերժ Սարգսյանի փեսան Միքայել Մինասյանն է հայտարարություններով, տեսահողացներով հանդես գալիս և նաև ձեզ վերաբերող տարբեր հայտարարություններ անում, մեղադրանքներ հնչեցնում, և դրանից հետո Հրաչյա Հակոբյանը որոշում է նման այսպես տեսահողացով դիմել, այսինքն տպավորություն է, որ եթե նա բան չասի, դուք էլ գուցե նման տեղեկություններ հանրությանը չհայտնեք, կա արդյոք այս ամենի մեջ կապ։ Եթե նա բան չասի, ուղղակի ժամանակը երբ որ գա, կհայտնեն այդ տեղեկությունները, նա պատասխան կտա դատարաններում, եթե բարեհաճի վերադառնալ, այնպես որ այդքան։ Պարոն Հակոբյան, դուք պատրաստվում էիք նաև քննարկումների մեջ էիք փաստաբանի հետ, որպեսզի նաև դիմեք դատարան, հայց ներկայացնեք ընդդեմ Միքայել Մինասյանի, ինչ փուլում է այդ գործընթացը։ Այս արդեն ուղարկվել է դատարան, սպասում ենք մակագրվի, ես Աննա Հակոբյանը և Սիփան Փաշինյանը հայց ենք ներկայացրել դատարան, այո։ Եվ ընդհանուր առմամբ դուք ինչ եք կարծում, այս մեղադրանքները, որ պարբերաբար հնչում են նաև Միքայել Մինասյանի կողմից և արդեն տեսնում ենք, որ մի քանի տեսահողերցներով նա անընդհատ մեղադրանքներ է հնչեցնում, արդյոք այդ ամենի մեջ որևէ ճշմարտության հատիկ չկա և նա շարունակում է մեղադրել իշխանությանը։ Այս մեղադրանքները հնչում են մենակ մի բանի արդյունքում, որովհետև այն ամեն ինչի մասին, որ ես երեք խոսեցի, նա քաջատեղյակ է այդ ամեն ինչի մասին, նա քաջատեղյակ է նա և նրա աները քաջատեղյակ են քրեական գործերից, բոլոր քրեական գործերից քաջատեղյակ են, և մենակ այդ ամեն ինչի արդյունքն է սա, այս հորինված պատվությունը, և ես երեկ էլ ասացի, որ այն ինչով, որ երկար տարիներ զբաղվել են իրենք իրենց իշխանության օրոք, ինչի մասին, որ այսօր խոսում է Միքայել Մինասյանը իր եթերներում, դա այն ամեն ինչն է, ինչ որ իրենք արել են, և այսօր նա փորձում է պրոյեկտել մեր վրա, այսինքն եկեղեկավարի մերձավոր շրջապատը, հա,
Պեսան, եղբայրը, ծխախոտ են արտահանել երկար տարիներ, կամ ծխախոտ արտանող ընկերությունները իրենց մուծվել են, այսօր նա պրոյեկտում է դա մեզ վրա, զենքի վաճարքով են զբաղվել, կամ անպիտան զենքի գնումով են զբաղվել, այսօր դա փորձում են պրոյեկտել մեզ վրա, և նմանատիպ նույն ադամանդի գործը, այսինքն բոլոր այն ամեն ինչը, ինչ որ այսօր խոսվում է մեր մասին, դա արել են իրենք նախկինում, և պարզապես այսօր այդ մարդը որոշ դեպքերում կտրվելով այդ ֆինանսական աղբյուրից, որ օրինակ խոսվում է, որ երկար տարիներ այդ ծխախոտի բիզնեսում այդ ընկերությունները մուծվել են Միքայել Մինասյանի, և այսօր նա պարզապես զրկվել է այդ գումարից, որովհետև այսօր այդ գումարը մտնում է պետական բյուջե, և այսօր այդ գումարի շնորհիվ, օրինակ, մեր զինվորները շատ ավելի մի քանի 100 անգամ լավ սնունդ են ստանում, քան իրենց ժամանակ, ինչու, որովհետև այդ գումարները, որ պետք է տրամադրվեր բանակին, այդ գումարները, որ պետք է տրամադրվեր սնունդին, որ մեր զինվորը որակյալ սնունդ ուտեր, գնացել է բոլորովին այլ տեղ, և այսօր բոլորովին այլ տեղերից ծախսվում է, որպեսզի ես ստահոտ լուրերը տարածեն։ Պարոն Հակոբյան, դուք նաև հետաքրքրական է, որ երեկվա ձեր տեսահողերցի վերջում նաև ողջունեցիք, մաղթեցիք առողջություն Միքայել Մինասյանին և ասացիք, որ նա գտնվում է Սոչիում։ Այս տեղեկությունը արդյոք փոխանցել է ԿԱԾ-ին, թե իրենք տեղյակ են, և այդ դեպքում, եթե տեղյակ են, ինչու միջոցներ չեն ձեռնարկվում, որպեսզի այդ երկրից նա ետ բերվի։ Կարող ասել, այդ արդեն ԿԱԾ-ին այդ հարցերը ուղեք։ Վստակ է ձեր տեղեկությունը։ Այո, մի քանի տեղից ես ունեմ այդ տեղեկությունը, որ նա գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում և շատ ավելի կոնկրետ Սոչի քաղաքում։ Պարզապես հրապարակային եք այդ մասին ասել, թե նաև ԱԱԾ-ին եք տեղեկացրել։ Ոչ, չեմ տեղեկացրել, կարծում չեմ բացառում, որ ԱԱԾ-ն էլ կտիրապետի այդ ինֆորմացիային։